Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Եթերում է երջանկության մեխանիկան։ Ես չգիտեմ, ինչպես Հայաստանում եւ հայաստանյան ընտանիքների երջանկության մեխանիկան կարողացանք բացահայտել, բայց այսօր պահն է եկել անդրադառնալու նաեւ դասական ավանդական ամերիկյան մի ընտանիքի։ Իսկ ես նախքան նրանց ներկայացնելը կսկսեմ Ռոբ Քենեդիի խոսքերով, որն ասում էր. «Մեզնից յուրաքանչյուրը կարող է փոխել իրեն շրջապատող աշխարհը»։ Դե ասելով բարի երեկո, չչարաշահեմ ձեր համբերությունը եւ ներկայացնեմ այսօր իմ հարգարժան հյուրերին, մեծ ընտանիքի տեր մարդկանց, որոնք այլևս փոխել են իրենց ապրելու վայրը եւ հուսամ, որ Հայաստանում կգտնեն իրենց համար հարմարավետ եւ տաքուկ անկյուն։ Այսպիսով մեր այսօրվա հյուրն է Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Ջոն Ա. Հեֆերնը։ Good evening. Good evening, Barev Zes. How's that, buddy? Nice to meet you. Nice to meet you. Nice, Annie. Thank you. Thank you very much for coming. Շատ շնորհակալություն գալու համար եւ ներկացնեմ նրա տիկնոջը։ Տիկին Դիբի Հեֆերնը մասնագիտությամբ հատուկ կարիքներով երեխաների մանկավարժ թերապևտ, բայց դա չէ կարեւորը, որովհետեւ նա առավել բարդ մասնագիտության տեր մարդ է, մայր է 5 երեխաների։ Այսպիսով այս ամուսիններն ունեն 5 երեխա եւ նորանշանակ դեսպանը, տեսնենք ինչպես է իրեն զգում Հայաստանում։ Տիգրանուհի Բաղդասարյանը մեզ կօգնի հաղորդակցվել պարոն դեսպանի հետ։ Բարի երեկո, Տիգրանուհի։ Երեկո։ Կրկին ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Մենք ամեն անգամ հանդիպում ենք տարբեր նմանատիպ նախագծերի։ Տիգրանուհի, միանգամից հարցս պարոն Հեֆերնին։ Երբ ասում ենք քաղաքականություն, հասկանում ենք բարձություններ, բազում բարձություններ։ Հետաքրքիր է, ինչպես է պարոն դեսպանը կարողանում համատեղել ընտանիք եւ քաղաքականություն, երկու տարբեր աշխարհները։ When we speak about politics, we always assume that there are some difficulties with that. And how are you managing, Mr. Ambassador, to combine your family and a career in politics? Well, Nazeni, it's really been a challenge to do that because in the Foreign Service life, we travel a lot. And as you said, we do work long hours and we have work in the evening as well. The two things that Libby and I have tried to do are to have dinner with the children every night, if possible. Perfect. And then weekends, I try to guard as much weekend time as possible with the family. Հեշտ չի եղել իհարկե այդ ամենը դա անել, համատեղել։ Ինչպես գիտեք, դիվանագիտական ծառայության ժամանակ տարբեր երկրներում եւ շատ երկար ենք աշխատում, նաեւ երբեմն երեկոյան ժամերին ենք զբաղված լինում, սակայն ես ու Լիբին մի բան փորձել ենք անպայման ապահովել, դա այն է եղել, որ երեկոյան միշտ երեխաների հետ ենք ճաշել եւ ձգտել ենք շաբաթ-կիրակի օրերին հնարավորինս շատ ժամանակ անցկացնել երեխաների հետ։ Պարոն դեսպանը շատ ճիշտ նշեց, ես եւ Լիբին եւ անշուշտ առանց Լիբի չէր լինի այս, այսպես ասած, ներդաշնակ ընտանեկան կյանքը անկախ դիվանագիտական ծառայությունից։ Ես կխնդրեի նույն հարցը տալ Լիբին եւ մի այսպիսի հարց. ամենաբարդ բանը, երբ մի կետից տեղափոխվում են մյուս կետ, մի երկրից մյուս երկիր, ինչն է եւ ամեն անգամ նոր ճամփորդություն սկսելիս, հա, ինչպես է Լիբին կարողանում իր երեխաներին նախապատրաստել դրա։ Well, each move is stressful and I think no matter how many times you move, it's stressful every time. But I think with the kids, I think I always try to plan to organize their things for their room, their toys, whatever, get that ready first. Mm-hmm. So they're settled, and then I would eventually find my place. They've loved moving from place to place, and I think having the 5 children, they had each other, which was very helpful. Տեղափոխվելը միշտ իր հետ ստրեսներ է բերում եւ հեշտ չէ, սակայն ամեն անգամ, երբ տեղափոխվում ենք, ես փորձում եի նախ երեխաների իրերը, խաղալիքները դասավորել, երբ երեխաների համար ամեն ինչ արված էր, հետո նոր ես արդեն իմ իրերին էի անցնում եւ երբ տեղավորվում ենք, երեխաների սենյակները առաջինն էին նախապատրաստվում, իսկ երեխաները սիրում էին տեղափոխվել, տեղից տեղ գնալ, եւ քանի որ 5 երեխա կար ընտանիքում, նրանք իրար հետ էին ու տեղափոխվելը իրենց համար մեծ հաճույք էր։ Դե հա, հետաքրքիրա։ Պարոն Հեֆերն, ամեն անգամ տեղափոխվելիս, որ իրերն են ձեզ համար թանկ եւ որոնք եք վերցնում ձեզ հետ։ Well, I like moving from place to place. I have a short attention span. Mm-hmm. So I like a job where I change jobs every couple of years, I change bosses, I change countries, I change cultures. So I like very much the change that comes with this life, but I also like the ability to travel with my family. Other jobs you travel but without your family. In the Foreign Service as a diplomat, when we travel overseas, we travel with our families, and that's the part that I like about it. Okay. Do you like the traveling? I like the traveling as well. Although I will say, when you say what do you like to bring with you,
Yeah. I'm a firm believer that the kids still need to know their American roots. So I am, mm-hmm. I'm big on holidays. So I've got boxes of Halloween things and Christmas things and Valentine's Day things. We have also that thing. Exactly. So we have lots of boxes. Դեսպան Հեֆերնը իր պատասխանում նշեց, որ ինքը սիրում է տեղից տեղ տեղափոխվել, իր բնավորությամբ ինքն այնպիսին է, որ սիրում է, երբ մի քանի տարի մի տեղում աշխատելուց հետո նոր աշխատանքի անցնի, նոր ղեկավարություն ունենա, եւ այս ճանապարհորդությունների ընթացքում իրեն դուր է գալիս, որ ընտանիքը միշտ իր հետ է լինում, դիվանագիտական ծառայության ժամանակ այդպիսի հնարավորություն կա, ընտանիքը ուղեկցում է դիվանագետին կամ որոշ աշխատանքներ, որտեղ նման հնարավորություն չի ընձեռվում։ Եվ Լիբին պատասխանելով ձեր հարցին նշեց, որ երեխաների համար միշտ այն ինչ կուզենար իր հետ վերցնել, ունենալ միշտ իրենց հետ, այն է, որ ուզում է, որ երեխաները միշտ հիշեն իրենց ամերիկյան արմատների մասին, եւ այդ իսկ պատճառով միշտ Հելովինի, Վելենթայնի կամ Սուրբ Ծննդի հետ կապված խորհրդանշական այդ իրերի համար հատուկ տուփեր կան, որոնք ամեն անգամ իրենց հետ բերել են։ Եվ իրենք ունեն շատ տուփեր, բայց ես էլ նշեցի, որ Հայաստանում այդ ամենը կապել չի այնտեղից բերել։ Հիմա այսպեսի արձակ խոսեցինք ամերիկյան արմատների մասին, ես կխնդրեի խոսենք պարոն Հեֆերն ձեր արմատներից, որտեղից են ասերում եւ իր արդյոք իր ծնողներն են ուղղորդել նրան դեպի քաղաքականություն։ My parents had a very direct role in my decision to join the Foreign Service. My mother is a naturalized American, she's an immigrant to the United States. She came from India. She's British, but she came from India. My father met her in World War II, and they got married in India. Came back to St. Louis, Missouri, our hometown, and mm-hmm. raised us as a family in St. Louis, but many stories about their time in India and their time in China. So that's what got me interested in the Foreign Service. Իմ ծնողները ուղղակի դերակատարում են ունեցել մասնագիտություն ընտրելու հարցում։ Մայրս ամերիկաց ծնունդով ամերիկացի չէր, հետագայում էր դարձել ամերիկյան քաղաքացի, նա ծնունդով Հնդկաստանից էր եւ ապրում էր Մեծ Բրիտանիայում, երկրորդ աշխարհամարտի տարիներին ծանոթացել էր հորս հետ եւ մանուկ հասակում, եւ ես ծնվել մեծացել եմ Սենթ Լուիսում, Միսուրի նահանգի, մանուկ տարիներին ծնողներս ինձ շատ էին պատմում արտերկրում իրենց հիշողությունները Հնդկաստանի մասին, նաև Չինաստանում էին որոշ ժամանակ անցկացրել, այդ մասին հիշողությունները ներկայացնում էին, եւ դրանից էր, որ արտերկրում աշխատանքը ինձ դեռ մանկուց հետաքրքրում էր։ Լիբի, what about yours? My grandfather is from Ireland, and he is, I guess, first generation. He'd be first generation, and I've even gone to visit where he was brought up and all. So pretty much the Irish roots. So when it's St. Patrick's Day, our family was always big on celebrating, even in the United States, St. Patrick's Day. So we would wear the green. Yes, իմ պապը Իռլանդիայից էր եւ մենք դերևս նա այնտեղ ապրում էր, այցելում էինք նրան եւ Իռլանդական Սուրբ Պատրիկի տոնը մենք նույնիսկ Միացյալ Նահանգներում նշում ենք, այդ կանաչ գույնը, կանաչ Սուրբ Պատրիկի տոնը մեր մոտ նշվող տոներից էր ընտանիքում։ So thank you. Հիմա խնդրում եմ ինձ պատմեք, թե ինչպես եք դուք հանդիպել։ Now tell me please how you met each other. No. You could start. We met each other in high school. Mm-hmm. We call that high school honeys. I don't know if you use that expression in Armenia. So we're high school honeys. We started dating in high school. I went to an all-boys Catholic school. You started dating in high school? Yeah, no, and Libby went to an all-girls Catholic school. How old were you? I was 17 and Libby was 16. Many years ago. And we met at a football game, an American football game. Yep. Մենք միմյանց հետ ծանոթացել ենք ավագ դպրոցում եւ ես հաճախում էի կաթոլիկ տղաների համար նախատեսված դպրոց, Լիբին աղջիկների դպրոց էր հաճախում կաթոլիկ, եւ մենք միմյանց հետ սկսել ենք հանդիպել, ժամադրվել ավագ դպրոցից, ես 17 տարեկան էի, Լիբին 16 տարեկան էր այդ ժամանակ, իսկ մեր ծանոթությունը տեղի է ունեցել ամերիկյան ֆուտբոլի խաղի ժամանակ։ Այսինքն երկուսդ էլ սիրում եք սպորտը։ So you both are like sports. We do like sports. I just happened to be at the game by chance, and there was a raffle, and he picked the raffle ticket and asked who wanted it, and I volunteered. So he had to ask for my phone number. So it started
from there. Ամբողջ չունի ազգությունը, ամենից նույն ձևով է սկսվում։ Ես այդ խաղին իհարկե սպորտ սիրում ենք, բայց մեր ճանաչության հետ կապված այդ խաղին ես ուղակի ներկա էի ու այնտեղ խաղարկություն կար լոտոյի եւ այդ ժամանակ նա շահեց եւ տոմսը առաջարկեց, չէր ուզում ինքը եւ ասեց, ով է ուզում այս տոմսը, ես ասացի ուզում եմ։ Եվ այսպիսով երկուսով շահեցին։ So you both won that game. Exactly. We both exactly right. Լիբի, նրանից հետո որ ծանոթացաք, արդեն սկսեցիք ժամադրվել, ձեր ծնողների կարծիքն ինչպես էր, հա, ասենք 16-17 տարեկանում սկսել հանդիպել եւ արդեն խորացնել հարաբերությունները, արդյոք շուտ չէր, վաղ չէր տարիքը։ Oh yes. Especially my mother. But we actually did go to different colleges and had our breakups in between and all, but in the end we ended up together. But the mother is right. High school age is too early to date. Հատկապես մայրս այդ կարծիքին էր, որ դեռ շատ վաղ է, բայց մենք տարբեր քոլեջներում սովորեցինք, ժամանակ առ ժամանակ իրարից առանձին էինք, բայց ի վերջո մենք միասին ենք։ And we didn't get married for 10 years. We didn't get married till 27 and 26. So we did go out for a long time before we actually got married. Եվ մենք մեր առաջին ժամադրություններից հետո 10 տարի անց նոր ամուսնացանք, 26-27 տարեկանում նոր ամուսնացանք։ The only difference is that you're American, you know, it seems that you're Armenian. Բոլոր հայերն են այդպես, չէ՞, ասեմ, միակ տարբերությունն էն է, որ մարդիկ ամերիկացի են հիմա այստեղ նստած, այլ ոչ հայեր։ Լիբի, պարոն Հեֆերն, երբ որոշեցիք արդեն ընտանիքը կազմել, ամենաբարդ որոշումը որն էր, ինչից սկսել։ For me, the hardest was that I knew he wanted to be a diplomat, and at mm-hmm. the time he wasn't, but I knew it was in the future. Yeah. So knowing that I was going to have to leave my family was very difficult. Ինձ համար ամենադժվարը այն էր, որ ես գիտեի, որ Ջոնը ուզում է դիվանագետ դառնալ, այդ պահին դեռ դիվանագիտության ոլորտում չէր, բայց նրա մտադրություններին ծանոթ է եւ ես գիտակցում էի, որ իմ ընտանիքից հեռու եմ լինելու ու դա էր իմ համար այդ պահին ամենադժվար բանը։ John, for you? No, that's the same thing. For me, I always wanted to be a diplomat. I always wanted to go overseas, especially Asia, and now in Europe as well. But the hardest thing was, for Libby especially, very close family she came from, was the fact that our five children didn't really know their grandparents. And, mm-hmm. and that was hard for Libby especially, that her parents are now both deceased, and our kids grew up without knowing her parents, and that was difficult for us as the family grew up. Does your diplomatism help you in your family? The diplomacy helped me in my family. Yep. Well, the skills of being a diplomat helped me in my family. But I think, as Libby said, our children did like the international life. Mm-hmm. So yeah, I think the our diplomatic life and our international life, all five of the children have continued some part of the international life. So yeah, I think the diplomacy helped our family. But with your wife? With my wife as well, I hope. Yes, yes. Let her answer that. That's right. Well, I was very lucky because my profession is occupational therapy. And depending which country we were in and depending the age of my children, I was able to work part-time. Mm-hmm. So I had the best of both. Եվ դեսպան Հեֆերն իր պատասխանում նշեց, թե որն է եղել ամենադժվար խնդիրներից մեկը իրենց ընտանեկան կյանքում, թերևս նա համարեց այն, որ երեխաները մեծացել են առանց տատիկ-պապիկների հետ շփվելու հնարավորության։ Լիբիի ծնողները այժմ արդեն մահացած են եւ երեխաները շատ քիչ են նրանց հետ շփվելու հնարավորություն ունեցել։ Չնայած դիվանագիտական գործունեության աշխատանքի ընթացքում Ասիայում, Եվրոպայի երկրներում են եղել երեխաներին այդ ամենը շատ դուր էր գալիս, միակ բացասական կողմը թերևս դա էր, որ պապիկ տատիկների հետ քիչ էին շփվում։ Եվ հետո Նազենին հարցրեց, արդյոք դիվանագիտությունը օգնում է ընտանիքում։ Դեսպան Հեֆերնը այն կարծիքին է, որ այո, օգնում էր, մասնավորապես այն, որ երեխաները սիրում էին արտերկրում լինել եւ դա նրանց հնարավորություն ընձեռվեց, եւ նաեւ տիկնոջ հետ հարաբերություններում նույնպես ինչ որ տեղ դիվանագիտությունը օգնում է, Լիբին թերևս համակարծիք էր նրա հետ այդ հարցում։ Եվ նաև նշեց Լիբին, որ երեխաների հետ կապված, քանի որ նա թերապևտ է, դա եւս իրեն օգնում է։ Լիբին նաև հատուկ կարիքներով երեխաների մանկավարժ թերապևտ է եւ տարբեր երկրներում լինելով հնարավորություն է ունենում նաև այդ երկրներում աշխատանք գտնել։
Շնորհակալություն հիշեցեմ, որ Տիգրանուի Բաղդասարյանը գեղեցկուհի եւ ճկուն մտքով աղջիկը մեզ օգնում է, որպեսզի մենք հաղորդակցենք պարոն դեսպանի եւ նրա տիկնոջ հետ։ Հիմա գանք նրան, թե ինչ ավանդույթներով են կազմակերպում հարսանեկան արարողությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Now I would like to speak a little about wedding traditions in the United States. It is very interesting. Perfect. Well, in the United States, and I'll let me talk about this, the wife's family, the bride's family, does all the organization of the wedding ceremony itself. The husband just shows up. It's a great tradition. However, that is actually changing now, because now people are waiting to be a little older to get married. And by then, the couple has professions, and often the fiance, the husband will, or the future husband will provide some funds as well. So it's not solely on the. Բայց հիմա փոխվում են, քանի որ մարդիկ ավելի շատ ավելի մեծ տարիքում են ամուսնանում եւ արդեն մասնագիտության տեր աշխատող մարդիկ են, փեսացուն նույնպես իր ներդրումն է ունենում հարսանիքի կազմակերպման գործում։ Բարք Աստծո։ Thanks God. We tease the children though, because with four girls and the one boy, we often tell the girls they need to get married at one time. Yep. All at one time. On the same day. On the same day. So one big ceremony. Բայց չեն կարող, թե 4 երեխաները նույն օրում ամուսնանալ, որովհետև ունեն տարիքային տարբերություն։ Այ ես կխնդրեի սկսենք մեծից, մեծ դուստրը ավակն է, եւ գնանք ամենակրտսերին, որը կարծեմ 22 տարեկան է, թե ճիշտ է։ Եվ մենք երեխաներին ասում ենք 4 աղջիկ ունենք եւ 1 տղա, մեր աղջիկներին ասում ենք, որ բոլորը պետք է նույն օրը ամուսնանալ, միայն մեկ մեծ հարսանիք ենք անելու մենք։ Որ մի ծախսով ավարտվի ամեն ինչ։ Well, we have four girls and one boy. The oldest, as you said, is 30, and she's married. She's a teacher. She did the Peace Corps overseas, so she continued the international life, and she and her husband are both teachers. They live in the Virginia area near Washington, D.C. But you don't have grandson yet. No. That's grandchildren yet. I hope this year. Hope this year. This year. Մենք 4 աղջիկ եւ 1 տղա ունենք։ Մեծ աղջիկը 30 տարեկան է, արդեն ամուսնացած է, մինչ այդ նա խաղաղության կորպուսի կազմում որպես կամավոր աշխատել է, միջազգային ոլորտում իր գործունեությունը մեր հետքերով գնացել է, եւ ամուսնացած է, թե ինքը թե իր ամուսինը ուսուցիչներ են, Վիրջինիայի տարածքում են ապրում, իսկ Թորնիկի վերաբերյալ ձեր հարցինի պատասխան նշեց, որ հուսով ենք այս տարի նաեւ Թորնիկ կունենանք։ Վստահ եմ, որ կլինի Հայաստանի հողը, այդ Պիսի լավ աուրա ունի, որ երեխաները այնտեղ կունենան երեխա։ So since you are in Armenia, this is there's this positive sign that you can be sure that this year you will become a grandparent. All right, good. I'm sure. Very good. Do you want to do Lucy? Yes. The second one is a daughter, Lucy, and she's visited us when we lived in Indonesia, and she liked us so much she stayed on. So she's still in Indonesia. Մեր երկրորդ աղջիկը Լյուսին, երբ Ինդոնեզիայում էինք աշխատում, այցելեց մեզ։ Ինդոնեզիան իրեն շատ դուր եկավ եւ մինչեւ հիմա այնտեղ է գտնվում։ Daughter number 3 is also in the Virginia area. She works for a company called a broadcasting company, and she's worked at National Geographic and Smithsonian Institute, again in programs that have a lot to do with international work. So good jobs in international type program. Մեր երրորդ աղջիկը նորից Վիրջինիայի տարածքում է ապրում, հեռարձակող մի ընկերությունում է աշխատում, Սմիթսոնյան ընկերությունում է աշխատում, եւ նորից նրա աշխատանքը միջազգային ոլորտի հետ առնչություն ունի, կարելի ասել, որ նա էլ է մեր գիծը պահել։ Եվ National Geographic-ի հետ հետաքրքրված գոլեգաներ ենք, էլի, կրծեր աղջիկը այդ։ And then the fourth one is the son, and he spent a year About a year ago, he spent a year working in Malta, restoring a boat that they took to Malta, to Singapore, and they were doing some coral reef studies. So we did that for a year, and then he came back to the States, and now he's working in a little cubicle. This is very difficult. He needs to be out traveling, I think. Մեր չորրորդ երեխան մեր որդին է, նա վերջերս 1 տարով Մալտայում էր աշխատում եւ այնտեղ
նավ վերակառուցեցին, հետո նավով ուղևորություն կատարեցին Սինգապուր եւ ուսումնասիրություններ էին կատարում կորալյան կորալների ուսումնասիրություններ էին կատարում, իսկ հիմա վերադարձել է եւ աշխատում է փոքրիկ աշխատասենյակում, նրա համար մի քիչ դժվար է, սիրում է ավելի շատ աշխույժ աշխատանք, բայց հիմա այդ պարփակված միջավայրում է նրա աշխատանքը. You can see he likes the outdoors. There is with the fish. Տեսեք, որ սիրում է դրսում գտնվել, այս ձկները ձեռքին նկարում ինքն է. Դե արդեն պարզ է, որ ճամփորդության սիրահար են բոլորն էլ. Our fifth child, our 22-year-old, I call her our baby. She's not a baby anymore, but she's our 22-year-old, is in the university still. She's studying engineering at Virginia Tech, and we hope she'll visit us here in Yerevan over the Christmas holiday. We hope to have her here for 3 or 4 weeks, so. Մեր փոքրիկը, նրան դեռ փոքրիկ ենք անվանում, բայց արդեն 22 տարեկան է, աղջիկ է, սովորում է Վիրջինիա Թեք համալսարանում, մասնագիտությունը ինժիներ, հուսով ենք, որ այս տարի Սուրբ Ծննդյան տոներին մեզ այցելելու է այստեղ Հայաստանում, սպասում ենք նրան անհամբեր։ Մենք ունենք այսպիսի խորհրդանիշ, որ երբ ինչ-որ մի տեղ անցկացնում ես նոր տարին քո ընտանիքի անդամների հետ, ապա ամբողջ տարին լինում ես այդտեղ, այնպես որ եթե նոր տարուն ձեր դուստրը գա, վստահ եմ, որ նա հետագան ձեզ հետ կանցկացնի ողջ տարին։ Our other daughter came to Indonesia and never left. So maybe. Մեր այն մի աղջիկն էլ Ինդոնեզիա գնաց եւ այնտեղ մնաց, միգուցե այս մեկն էլ գա եւ այստեղ մնա։ Պարոն Հեֆերն, Լիբի, մի ամիս է, չէ, որ մեկ ամիս է, որ։ So it's about a month you are here in Armenia, right? Ինչ Հայաստանում եք եւ հետաքրքիր է, որքանով կարողացաք ճանոթանալ, հասկանալ եւ ինչ որտեղ մտերմանալ, հա, այն իրականությանը, որն այստեղ է, եւ առաջին անգամ եք Հայաստանում, որն էր առաջին տպավորությունը։ For my the overwhelming impression that I've had in the month that we've been here is the hospitality and the warm welcome that we've received. Both for work and I've had a lot of work meetings, but even in personal contacts with Armenian people. So that's my overwhelming impression is the hospitality and the warm welcome that we've received from the Armenian people. Իմ առաջին ամենամեծ տպավորությունը հայկական հյուրասիրության եւ ջերմ ընդունելությունն է, որ ես զգացել եմ այս մեկ ամսվա ընթացքում, թե աշխատանքի բերումով, հանդիպումների ժամանակ ես արժանացել եմ այդ ջերմ ընդունելությանը, թե անձնական շփումների ժամանակ, դա հյուրասիրությունը եւ ջերմությունը միանգամից զգացվում են։ Լիբի, for me it's the diversity. You know, I love going to the open markets in Bangladesh, is that what you say? Yeah. And then to go from that to we spent a Sunday afternoon watching the ordination of the bishops, and then the following night we went to a rock concert. I mean, it's so many different things that, yes, that are available. Yes, we have lots of jazz concerts, rock concerts, very interesting things. So. Եվ նաև առօրյայի բազմազանությունը, օրինակ ասենք Բանգլադեշում շուկա կարող եմ գնալ, մյուս օրը կարող եմ մյուս շաբաթ կիրակին ներկա կարող եմ գտնվել եպիսկոպոսների ձեռնադրության արարողությանը, նույն օրը երեկոյան ռոք համերգի ներկա գտնվել, այդ բազմազանությունը ինձ շատ տպավորված եմ դրանով։ Եվ քանի որ քաղաքը փոքր է, մենք հնարավորություն ունենք մեկ օրվա մեջ շատ բաներ հասցնելու։ And since the city is not too big, we can manage a lot in one day. Հետաքրքիր է արվեստի առումով, հա, որքանով է տարբեր Հայաստանում գործող արվեստը, ներկայացող արվեստը, այն ամենից, ինչ դուք տեսել եք մինչև այստեղ հայտնվել։ We've had a little bit of time to travel around. We've been to Jermuk and we saw the fantastic Norovank, the churches at Norovank, and we had a trip to Dilijan as well. The what's unique for us so far about Armenia are the churches and the monasteries. Mm-hmm. We like the stark is the word I would use to describe. We like the natural colors and the simplicity of the churches and the monasteries. Thank you. Հայաստանում շատ տեղեր դեռ չենք հասցրել լինել, այցելել ենք Ջերմուկ, Նորավանքի եկեղեցին ենք տեսել, նաև Դիլիջան ենք այցելել, այնինչով այս պահին ես հասցրել եմ նկատել, որ Հայաստանը առանձնանում է, դա Հայաստանի վանքերն ու եկեղեցիներն են, բնական գույների օգտագործումը եւ նաև պարզությունը, որով ներկայացվում է այդ արվեստը, դա ինձ համար դրանով առանձնացել է Հայաստանը ինձ համար։ And we just went to, I think it was the National Gallery. I don't know, I have all the names down yet. That was amazing. On the square. On the square. Republic Square. Yes. Unbelievable. We had about an hour and a half tour with some of the people from the embassy, and they gave an English tour. The history is incredible. And the way everything is preserved and the lighting was just amazing.
Ես ազգային պատկերասրահում ենք եղել, մոտ 1.5 ժամ տևեց մեր այցելությունը եւ նաեւ անգլերեն լեզվով մեզ ներկայացվում էր, թե ներկայացվածը պատկերասրահում շատ տպավորիչ էր, թե նաեւ պատմությունը, որ ներկայացվում էր, դա իրոք տպավորիչ է։ Խոհանոցները շատ տարբեր են եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող եւ այլ երկրներում եւ մանավանդ Հայաստանում։ Որքանով էր ձեզ համար մարսելի այն ուտեստները, որոնք որ ներկայանում են Հայաստանում եւ շատ եվրոպացիներ գնահատում են այստեղի մրգերը եւ նրանց թարմությունը, արդյոք դա էլ է։ So cuisines are different in every country. How do you like Armenian food? Europeans, they are a very high opinion of Armenian fruits and vegetables. What do you think of them? I can say the only pictures we've taken are the pictures of the food. Those are the ones we've sent the children already. It's amazing. It's delicious. When you go and sit at an Armenian table and you see the food spread all over the table, it's quite amazing experience. Մենք լուսանկարել ենք ուտելիքները հայկական եւ առաջին բանը նկարները, որ երեխաներին ուղարկեցինք, հենց հայկական ուտելիքների նկարներն էին, երբ նստում ես սեղանի մոտ եւ հայկական սեղանը կծված է ճոխ ուտելիքներով, դա իրոք ուրիշ պատմություն է։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ հիշեցնել սիրելի հեռուստադիտողներ, որ այսօր մեր պատվավոր եւ շատ ջերմ հյուրերն են Հայաստանի Հանրապետությունում ամենաարտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Ջոն Հեֆերնը, նրա հարգարժան տիկինը, տիկին Լիբի Հեֆերնը, որը մասնագիտությամբ հատուկ կարիքներով երեխաների մանկավարժ թերապևտ է, իսկ պարոն Հեֆերնը մինչ այստեղ նշանակվելը եղել է ԱՄՆ դիվանագիտական ծառայության ավակ կադրային աշխատող, այսինքն է, եւ մինչեւ վերջերս ՆԱՏՕ-ում ԱՄՆ-ի առաքելության փոխղեկավարն էր, մինչ այդ Ջակարտայում ԱՄՆ դեսպանության փոխղեկավար եւ քաղաքական հարցերով փոխպետքարտուղարի գործադիր օգնական, նաեւ նրա մյուս դիվանագիտական նշանակումները ներառում են ՆԱՏՕ-ում ԱՄՆ առաքելություն, Տոկիոյի, Մալազիայի հարցերով պատասխանատու Վաշինգտոնում, Չինաստանում, Մալազիայում, նաեւ որպես Պիրսոնի ծրագրով գիտաշխատող Տող պարոն Հեֆերնը աշխատել է ԱՄՆ ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի Ասիայի հարցերով, ԵՆԹԱ հանձնաժողովի աշխատակազմում եւ նախքան դիվանագիտական ծառայության անցնելը նա աշխատել է Ջոն Դենֆորթի սենատորի, հանրապետական Միսուրի նահանգի սենատորի գրասենյակում որպես գրասենյակի ղեկավար եւ հետազոտական հարցերով օգնական, ինչպես եւ նշեց հենց ինքը Միսուրի նահանգում է ծնվել եւ այսպիսի մի հարց եմ ուզում տալ. Բոլոր այն վայրերից, որտեղ դուք եղել եք աշխարի տարբեր կետերում, սկսած Ինդոնեզիայից մինչև Չինաստան կամ այլ երկրներ, որն է առավել հարմարավետ եղել նրանց համար, որ անկախ դիվանագիտական ծառայությունից կցանկանային այնտեղ նորից լինել? Well, I would have to say Indonesia, but I think Armenians could be very similar. Thank you very much. Ես երևի ասեմ Ինդոնեզիա, բայց Հայաստանը նույնպես կարող է այդպիսի հարմարավետ տեղերից մեկը լինել. I hope so. No, I would say Indonesia, for me, for my work, was by far the most interesting job that I've had because of the changes in the country and the diversity of the kind of work that I did there. And the country is so interesting and so diverse. And again, I think, like Libby said, a lot of the job that we do here building partnerships with the Armenian people is very similar to what we did in Indonesia. So I'm looking forward to my time here in Armenia as well. Աշխատանքի առումով Ինդոնեզիայում իմ աշխատանքը շատ հետաքրքրական էր, շատ բազմազան էր, երկրում տեղի ունեցող զարգացումների հետ կապված, բազմազանության հետաքրքիր զարգացումներ էին եւ աշխատանքներ շատ բազմազան, բայց ինչպես եւ Լիբին նշեց, Հայաստանում մեր աշխատանքը գործընկերությունների ձևավորում, հարաբերությունների խորացում նմանատիպ աշխատանք էր եւ կարծում եմ այստեղ եւս մենք կարող ենք զարգացնել մեր աշխատանքը եւ Հայաստան նույնպես կդառնա մեր սիրելի վայրերից։ Շնորհակալ եմ։ Ես սկսեցի Քենեդիի խոսքերով, որ ամեն մարդ յուրաքանչյուր ոք կարող է փոխել իր շրջապատը իր ներկայությամբ եւ աշխատանքով։ Որ միջավայրն է կարողացել պարոն Հեֆերնը փոխել եւ արդյոք այնուամենայնիվ քաղաքականության մեջ այսօր հնարավոր է կրեատիվ գաղափարներով հանդես գալ եւ փոխել ինչ-որ բան։ I do believe that, and in a small way, I hope that I can make a difference. We at the embassy will make a difference, and Libby and I, as a couple, we hope that we can make a difference here in Armenia.
And I think the way we will do that is through our partnerships with the government, with civil society, with private sector, trying to build jobs and economy here in Armenia, but also with the church, with the Ekmeazin. We had a very good weekend with the Katolikos and with the Apostolic Church. Ես հավատում եմ, որ նման փոփոխություններ հնարավոր են, եւ փոքր հաշվով մենք եւս կարող ենք այդ փոփոխությունները նման փոփոխություններ բերել։ Ես դեսպանությունը կարող է դա անել, ես եւ Լիբին որպես ամուսիններ որոշ փոփոխություններ կարող ենք անել, եւ աշխատելով գործընկերություններ ձևավորելով, համագործակցելով Հայաստանի կառավարության հասարակական կազմակերպությունների մասնավոր հատվածի հետ, տնտեսությունը զարգացնելու առումով, եւ նաեւ հայկական առաքելական եկեղեցու հետ, Էջմիածնի հետ մենք լավ հարաբերություններ ունենք, շաբաթ կիրակի օրը ես կաթողիկոսի հետ հետաքրքիր միջոցառումների ենք ներկա եղել, եւ կարծում եմ այս աշխատանքի շնորհիվ մենք կարող ենք փոփոխություններ բերել։ Շնորհակալ եմ Տիգրանուհի, նաեւ հարցրեք իմ հարգարժան հյուրերին հետեւյալը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շատերի համար թվում է բացարձակ ազատության երկիր, այսինքն ոչ ավանդական, ավելի այսպես։ Իրականում, երբ գնում ես այնտեղ եւ հասկանում ես, թե որքան կարող է ավանդապաշտ լինել ամերիկյան ընտանիքը, դու հասկանում ես, որ տպավորությունը շատ այլ է։ Ինչպես նրանք կբնորոշեն իրենց հասարակությունը եւ իրենց ավանդույթները։ Well, I think America is a very diverse country, so of course you can find a lot of everything in the United States, but I think your impression is correct. I think we have freedom, and we value our freedom, and we value individual rights, but that doesn't mean that we've rejected family or church. The Americans are among the most church-going people in the world as well. So I think we're trying to find the right balance between individual liberty, but also traditional values of family and church and social responsibility. I hope we're finding them. Ազատությունների մասին տպավորությունը ճիշտ է, ազատ ազատություններ կան, սակայն այդ ազատություններին զուգահեռ նաև պահպանվում են ավանդույթները։ Միացյալ Նահանգներում երևի ամենաշատ թվով եկեղեցի այցելող մարդիկ կան, ընտանեկան ավանդույթներն են պահպանված, եւ մենք փորձում ենք հավասարակշռություն ապահովել այդ արժեքների, ավանդույթների եւ ազատությունների անհատի ազատության միջեւ։ Շնորհակալություն։ Խորհրդային տարիներին Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի քիչ էին ընտանեկան բաժանությունները։ Ցավոք սրտի, որքան որ մեծացավ խոսքի ազատությունը եւ նաեւ իրավունքները, նաեւ շատացան բաժանումները, չնայած նույնքան եւ շատ են ամուսնությունները։ Այս առումով որն է պատկերը Ամերիկայում։ Well, I was going to say the number of divorces is increasing. I think part of that is that now more women are employed. They're not just in the home and they're having their professions. As we talk about traditions, I think that also plays into that too, because the woman is trying to maybe have the traditions in the family, but at the same time she's trying to work. So they're trying to find the balance. Yes. Բաժանումների թիվը ավելացում նկատվում է, եւ այժմ կանայք ավելի ինքնուրույն են, աշխատանք ունեն, եւ նաեւ ավանդույթների մասին ենք խոսում, կանայք էլ մի կողմից ավանդույթները ցանկանում են ընտանիքը ապահովել, ընտանիքը պահել, մյուս կողմից իրենց աշխատանքի ձգտումը, եւ դա էլ նրանց համար դժվարություններ է ստեղծում, նորից պետք է փորձել հավասարակշռ մոտեցում հանդես բերել։ Մենք երբ խոսում ենք ընտանիքի մասին, ամեն անգամ բերում ենք զուգահեռ, որ ընտանիքը դա միկրո պետությունն է։ So when we speak of families, we always say that a family is like a micro country. Եվ եթե վերցնենք ներքին տարաձայնությունները, ձեր ընտանիքում ինչի շուրջ կարող է վեճ ծագել, եւ ի վերջո ով է հաղթում, կանացի դիվանագիտությունը թե քաղաքական դիվանագիտությունը? And when speaking about disagreements in a family, when there is some disagreements in your family, which is who wins, female diplomacy or political diplomacy? That's the basic answer is that Libby wins. But it was interesting, as we raised our five children, the differences that we had in child rearing was interesting. And Libby was stricter than I was, and I tried to be looser than she was, and that caused us to have some disagreements. But as she said, most of the time when we had a decision to make, she made the internal family decisions.
Լիբին է հաղթում, բայց նշեմ, որ նաև տարաձայնությունները, որ մենք ունենում էինք երեխաներին դաստիարակելու, երեխաներին մեծացնելու հարցում, ես ավելի մեղ մոտեցում ունեի, Լիբին մի քիչ ավելի խիստ էր երեխաներին վերաբերում, եւ դրա հետ կապված էին մեր տարաձայնությունները, բայց ի վերջո ընտանիքում, երբ որ ինչ-որ որոշում պետք է կայացվեր, խոսքը Լիբիին էր։ Դուք իրական դիվանագետ եք, պարոն Հեֆերն։ You are a true diplomat, Mr. Heffern. Մեր ժամանակը գրեթե սպառվել է եւ իմ ամփոփիչ ու ավանդական հարցը, որը ես անպայման պետք է տամ իմ այսօրվա հյուրերին, որն է ընտանիքը պահպանելու գաղտնիքը եւ առավելապես կարեւոր դերը ո՞ւմն է այս պարագային, հա, տղամարդուն է թե կնոջը։ Well, it's a team of course, but I think that the balance that our children have from growing up in this kind of a international life I think comes more from Libby than from me. Դա երկուսի գործն է, բայց այն հավասարակշիռ զարգացումը, որ մեր երեխաները ունեցել են ապրելով այս փոփոխվող պայմաններում, ուղևորությունների, տեղափոխությունների հաշվի առնելով, կարծում եմ այստեղ մեծ դերակատարում ունեցել է Լիբին։ Libby, and what do you think about this? He's probably correct. I would say if you would ask the children, they would say that I was the stricter one, but when it was a really important issue, then we would consult and get agreement with him. Ես համամիտ եմ, ես միգուցե ավելի խիստ եմ եղել երեխաների հետ, բայց երբ խոսքը գալիս էր կարևոր հարցերին, դա մեր բոլորի որոշումն էր. Շատ շնորհակալ եմ. Thank you so much for coming here. Thank you very much. It was our pleasure to be here. Thank you very much. It was a pleasure for me. Thanks a lot. Շնորհակալություն, անչափ ուրախ եի այստեղ լինել. Libby, I just want you to drive here. If you can. If you see me on the road, drive very carefully around me. Ես նա մաղթեցի, որ կարողանա այստեղ վարել, նայել, ասեցի, թե ճանապարհին տեսնեք, զգուշ եղեք, զգուշացեք, բայց պետք է ուղղակի Աստված տա, որ մի օր կարողանա կանոնակարգել, հա, մեր երթևեկությունը, որպեսզի մեր հյուրերին լինի հարմարավետ, եւ մաղթում եմ հաջողություն, անշուշտ եւ հարմարավետ կեցություն Հայաստանի Հանրապետությունը։ Thank you very much. Սիրելի հեռուստադիտողներ, ես սկսեցի Քենեդիի խոսքերով եւ կավարտեմ Օսկար Ուայլդի խոսքերով, որն ասում էր. ամուսնության մեջ 3 հոգին ձեռնարկ է, 2-ը ոչ։ Եթե վերցնենք, որ 5 երեխա ունի Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ արտակարգ եւ լիազոր դեսպան իր տիկնոջ հետ միասին, ապա այս դեպքում դա իրոք պետություն է, փոքրիկ պետության մեջ։ Ոստի լինենք ուշադիր նաեւ ոչ հայ ընտանիքների նկատմամբ, բայց փորձենք ստեղծել հարմարավետ կետություն բոլորիս համար։ Կհանդիպենք Կրկին հանրայինի եթերում, մնացեք բարի։